Ի դեպ, մենք խոսում ենք Սերժ Սարգսյանից եւ Ռոբերտ Քոչարյանից, իրականում իրենք արդեն մարած օբլիգացիաներ են։ Ես կարծում եմ, որ Սամվել Կարապետյանի ուժը հակապետական ուժ է եւ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության գլխին։ Ես այսօր ունեմ տեղեկություն, որ իրենք սկզբից 1 միլիոն դոլար էին առաջարկել, գիտեք, որ Դոնալդ Թրամփ կրտսերը, նախագահ Թրամփի որդին, ավագ որդին պատրաստում է ժամանել նոյեմբերի 12-ին Հայաստան։ Գիտեք, որ իրենք ընտանեկան բիզնես ունեն, հյուրանոցներ են կառուցում, Trump Tower կա Թբիլիսիում, Trump Tower կա Բաքվում, Երևանում չկա։ Եվ իրենք ուզում են գան այստեղ, հենց այս օրերին Սերբիայի հետ են իրենք պայմանագիր կնքել, Սերբիայում են կառուցում, եւ իրենք ամեն ինչ փորձում են անել, որպեսզի այդ այցը տեղի չունենա։ Եվ սա ոչ թե ինչ որ բիզնես շահերի հակադրություն է, այլ պարզապես իրենք հասկանալով, իրենք ահռելի գումար են հիմա ծախսում Միացյալ Նահանգներում, որպեսզի վարկաբեկեն Հայաստանի Հանրապետությունը։ Մեր ձևովը նկատի ունեմ։ Մեր ձևովը նկատի ունեմ։ Այդ կուսակցությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իրավապահ համակարգը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է բոլոր իրավական մեթոդներով, աշխատելով մեր եվրոպացի եւ ամերիկացի գործիչների հետ, գործընկերների հետ, բոլոր իրավական մեթոդներով չեզոքացնեն այս հակապետական կառույցը։ Այս ուժը տեղ չունի 26 թվականի ընտրություններում։